Բարի երեկո, եթերում ABC լուրերի երեկոյան թողարկում են, ես Գառնի Մութաֆյանն եմ և հիմա կներկայացնեմ օրվա գլխավոր իրադարձությունների ամփոփագիրը Հայաստանից և աշխարհից։ Արարատ Միրզոյանի կինը Ադրբեջանի հետ հաղորդակցությունների բացման հարցերի հանձնաժողովի անդամ, Փաշինյանը խմբագրել է ցուցակը։ Դեսպաններով շոու Զանգելանում, դատական ֆարս Բաքվում, ինչ միջնորդություն է ներկայացրել Դավիթ Մանուկյանը։ Արսեն Ղուկասյանի խափանման միջոցը փոխվեց, ինչ վճիռ է կայացրել դատարանը։ Նախկին ղեկավարությունը պնդում է, որ հնարավոր է, իսկ ներկաներն ասում են հակառակը։ Հեցի շուրջ բախումը մտնում է նոր փուլ։ Նիկոլ Փաշինյանի որոշմամբ խմբագրվել է Հայաստանի և Ադրբեջանի միջև հաղորդակցությունների բացման հարցի հանձնաժողով ստեղծելու և հանձնաժողովի անհատական կազմը հաստատելու մասին փաստաթուղթը։ Հանձնաժողովը գլխավորում է փոխվարչապետ Մհեր Գրիգորյանը, բայց ուշադրությունը գրավում է մեկ այլ անուն։ Փաշինյանը ցանկում ներառել է նաև արտգործնախարար Արարատ Միրզոյանի կնոջը, ներդրումների աջակցման կենտրոն հիմնադրամի տնօրեն Գոհար Աբաջյանի։ Եթե ամբողջացնենք անունները, հանձնաժողովի անդամների կազմը հետևյալն է. Մհեր Գրիգորյան, փոխվարչապետ, հանձնաժողովի նախագահ, Կարեն Անդրեասյան, միջազգային իրավական հարցերի ներկայացուցիչ, Արմենակ Խաչատրյան, վարչապետի աշխատակազմի ղեկավարի տեղակալ, Աննա Կարապետյան, արդարադատության նախարարի տեղակալ, Վահան Կոստանյան, արտաքին գործերի նախարարի տեղակալ, Ռոբերտ Աբիսողոմյան, արտաքին գործերի նախարարի տեղակալ, Անուշիկ Ավետյան, էկոնոմիկայի նախարարի տեղակալ, Արմեն Ղազարյան, ներքին գործերի նախարարի տեղակալ, Արմեն Սիմոնյան, տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարարի տեղակալ, Քրիստինե Ղալեչյան, տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարարի տեղակալ, Ավագ Ավանեսյան, ֆինանսների նախարարի տեղակալ, Արտաշես Թումանյան, վարչապետի խորհրդական, Ռաֆայել Գևորգյան, պետական եկամուտների կոմիտեի նախագահի տեղակալ, Գևորգ Մանուկյան, կադաստրի կոմիտեի նախագահի տեղակալ, Եսայի Մկրտչյան, ազգային անվտանգության ծառայության տնօրենի տեղակալ, Դավիթ Սանամյան, ազգային անվտանգության ծառայության տնօրենի տեղակալ, Արտյոմ Սուջյան, Հայաստանի Հանրապետության վարչապետի աշխատակազմի միջազգային իրավական հարցերի ներկայացուցչի գրասենյակի ղեկավար, Անահիտ Շիրինյան, անվտանգության խորհրդի գրասենյակի ղեկավար, Սերգեյ Պետրոսյան, զինված ուժերի գլխավոր շտաբի ռազմատեղեկագրական ծառայության պետ, գեներալ-մայոր, Սահակ Սահակյան, պաշտպանության նախարարության, կենտրոնացված փոխադրումների ապահովման վարչության, ռազմական հաղորդակցությունների ծառայության պետ, գնդապետ, Կարեն Սարգսյան, տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարարի խորհրդական և Գոհար Աբաջյան, ներդրումների աջակցման կենտրոն հիմնադրամի տնօրեն։ Իսկ Բաքուն հաղորդակցությունների բացումը տեղափոխել է ավելի գործնական դաշտ։ Զանգեզուրի միջանցք կոչվածը նորից շինարարական բումի փուլում է։ Ադրբեջան-հայաստանյան սահմանն ընկած հատվածի շինարարությունը մոտենում է ավարտական փուլին։ X-ում գրել է Ադրբեջանի նախագահի օգնական Հիկմետ Հաջիևը և հայտարարել, որ Ադրբեջանը տարածաշրջանային լոգիստիկ հսկա դառնալու շեմին է։ Ու այս ամենն իհարկե ներկայացվում է տարածաշրջանային գործակցության գեղեցիկ փաթեթով։ Իլհամ Ալիևի հանձնարարությամբ Բաքուն նաև Ադրբեջանում հավատարմագրված ավելի քան 50 երկրների դեսպանների է տարել Զանգելան, ինչպես իրենք են ասում, Զանգեզուրի միջանցքի շինարարությանը հետևելու համար։ Իսկ Հայաստանի խորհրդարանի նախագահ ժողովրդին պատրաստում է մեկ այլ դրվագ տեսնելու։ Ադրբեջանական պատվիրակությունները այցելելու են Հայաստան, իսկ հայկական պատվիրակությունները Ադրբեջան։ Ինչպես Ալեն Սիմոնյանն է ասում, շփումները շարունակվելու են, ընդ որում երկուստեք։ Պատրաստ եղեք, հարգելի լրագրողներ, հարգելի ժողովուրդ։ Ադրբեջանական պատվիրակությունները այցելելու են Հայաստան, հայկական պատվիրակությունները այցելելու են Ադրբեջան։ Իհարկե կան հարցեր, որոնք պետք է քննարկվեն, մասնավորապես մեր գերիների պահվող անձանց մասին հարցը, որը որ մեծագույն պրոբլեմ է, բայց այնուամենայնիվ շփումները շարունակվելու են եւ մենք այդ շփումները խորացնելու ենք եւ երբ որ ես ասում եմ մենք, ես նկատի ունեմ, որ դա նաեւ իմ ընկալմամբ իմ վերջի շփումների հետևանքով իմ ընկալումն է, որ ադրբեջանական կողմը նույն գծի վրա է։
Երևանը ըստ Ալեն Սիմոնյանի նաև սպասում է հենց Ալիևի եւ Էրդողանի այցին։ Հայաստանի ազգային ժողովի նախագահ ադրբեջանական կալիբրի դիվանագիտական աղբյուրներից ստացած տեղեկությունները դեռ վերջնական մերժում չի համարում։ Ադրբեջանի իշխանությանը մոտ կանգնած կալիբրը երեկվա հրապարակման մեջ գրել էր, թե բարձր մակարդակի այցն առանց ստորագրված համաձայնագրի պարտավորությունների կատարման վաղաժամ է։ Սիմոնյանն էլ ասում է, մենք կանենք ամեն ինչ, որ նրանք մեր երկրում հանգիստ կզգան։ Մենք ակնկալում ենք այնուամենայնիվ չեմ համարում, որ սա վերջնական պատասխանը, մենք ակնկալում ենք, որ թե Ադրբեջանի, թե Թուրքիայի նախագահները այդ միջազգային մեծ կոնֆերանսին, որտեղ մասնակցել են բազմաթիվ երկրների ղեկավարներ, ներկա կգտնվեն, մենք էլ ամեն ինչ կանենք, որպեսզի ապահովենք ամեն ինչ, որպեսզի իրանց համար ստեղ հանգիստ լինի։ Իսկ երկուստեք հարաբերությունները բարելավելու ֆոնին ստվերում է մնում Բաքվից մեր հայրենակիցների վերադարձի հարցը։ Թեպետ պաշտոնական Երևանը պարբերաբար ասում է, որ հարցն օրակարգում է, սակայն որևէ դրական տեղաշարժ չկա։ Այդուամենայնիվ փաստը մնում է այն, որ Բաքվի դատարաններում շարունակում են դատել հայ գերիներին։ Ըստ ադրբեջանական լրատվամիջոցների այսօրվա նիստի ընթացքում Պաշտպանության նախարարության նախկին հրամանատար Լևոն Մնացականյանի փաստաբան Օկտայ Մադաթովը խնդրել է դատարանին հնարավորություն տալ իրեն հանդիպել իր պաշտպանյալի հետ ընդմիջման ժամանակ։ Դատավորը համաձայնել է։ Իսկ գեներալ Դավիթ Մանուկյանը միջնորդություն է ներկայացրել, խնդրելով հանել կազմակերպված հանցավոր խումբ ստեղծելու մեղադրանքը քրեական գործից եւ քննարկել այն առանձին վարույթում։ Դատարանը տեղում խորհրդակցություն անցկացնելուց հետո միջնորդությունը մերժել է։ Ներքաղաքական անցուդարձի մասին։ Գյումրու ավականու անդամի մանդատը վայր է դրել կոմունիստական կուսակցության խմբակցության կալանավորված անդամ Սեդրակ Սահակյանը։ Նա համապատասխան դիմումը ներկայացրել է Գյումրու համայնքապետարան։ Սեդրակ Սահակյանին ձերբակալել, ապա կալանավորել են Գյումրիում ի պաշտպանություն Վարդան Ղուկասյանի հավաքի գործի համար։ Տեղափոխվենք Երևան, անհետ կորած զինծառայողի հարազատ Արսեն Ղուկասյանի խափանման միջոց կալանքը դատարանը փոխարինել է տնային կալանքով, բացակայելու արգելքով եւ 1 միլիոն դրամ գրավով։ Փաստաբան Տաթևիկ Սողոյանը հայտարարել է, որ բողոքարկելու է վճիռը։ Ըստ նրա կալանքի որևէ հիմք չկա։ Դուք պատկերացեք 8-10 ծնող ենք եղել, 9 հատ ռազմականի տուժող, դե լավ էլի, ուրեմն փաստորեն կամ մենք ենք, չգիտեմ, տոր քանգեղն ենք։ Ախր ոչ մեկին ոչ կպել եմ, ոչ խփել եմ։ Հայոյանք եմ հնչեցրել, էլի եմ հնչեցնում, նոր դահլիճում էլ ասեցի, ով կարա զոհվածի ծնողի վրա ձեռ բարձրացնի, անհետ կորածի ծնողին խփի, ինքը իմը մարտո համ թուրք է, համ էլ անբարոյականի զավակ է, ով էլ հետս համաձայն չի, ինքն էլ անբարոյականի զավակ։ Վանում եմ ես ամեն ինչը հաղթանակ համարել, բայց մարդասիրության ու անձի կյանքի ու առողջությունը պահպանելու նկատառումներով էլի կարող եմ հաղթանակ համարել, բայց ոչ երբեք արդարության ու արդարադատության հաղթանակ, որովհետև դուք էլ տեսաք, որ այս մարդկանց այն մեղադրանքը ոչ միայն իրավական չի, նաև բարոյական չի, ինչը որ տրված է այս մարդկանց։ Այստեղ հանցանք չկա, որի հիմքով էլ պետքա գնահատեինք, թե կան արդյոք խափանման միջոցի կիրառման հիմքեր, թե չկան։ Բայց տեսանք, գոնե ուրախ եմ, որ Արսենը հիմա ազատության մեջ է ու այս տարափը ապօրինությունների, խտրականության, անմարդկային վերաբերմունքի, պրովոկացիաների այնքան շատ է, այն որ այս 2 ժամվա ընթացքում փորձեցինք գոնե ամենաէականները, որ համ հանրությանը պարզ լինի, թե ինչ է տեղի ունեցել մոտավոր ակնարկով տեղ հասցնենք, համ էլ Արսենի վիճակը ու պայմանները ներկայացնենք ու հասնենք այս որոշման։ Հիշեցնեմ, որ սեպտեմբերի 29-ին Պաշտպանության նախարարության շենքի մոտ տեղի ունեցած քաշքշուկի առթիվ Պաշտպանության նախարարության եւ ռազմական ոստիկանության ծառայողների հաղորդման հիման վրա նախաձեռնված վարույթի շրջանակում ձերբակալել էին անհետ կորած անձանց հարազատներ Արսեն Ղուկասյանին եւ Աբիջան Սարգսյանին։ Հոկտեմբերի 7-ին Արսեն Ղուկասյանին կալանավորել էին 1 ամիս ժամկետով, սակայն փաստաբանը միջնորդություն էր ներկայացրել փոխելու խափանման միջոցը առողջական խնդիրների պատճառով։
Իսկ սրբազանները շարունակում են մնալ կալանքի տակ։ Գարեգին II ամենայն հայոց կաթողիկոսը հոկտեմբերի 31-ին Մայրաթոր Սուրբ Էջմիածնում հանդիպել է Շիրակի եւ Արթիկի թեմերի հոգեվոր սպասավորների հետ։ Վեհապարը մտահոգությամբ անդրադարձել է Շիրակի թեմի առաջնորդ Միքայել arczepiskopos Աջապահյանի անարդար դատավճռին եւ ազատազրկմանը ու շեշտել է, որ այդ պատճառով մեծապես տուժել է Շիրակի թեմի հոգեվոր կյանքը։ Նուբարաշենի քրեակատարողական հիմնարկից նամակ է գրել Մասիսի համայնքապետ Դավիթ Համբարձումյանը։ Նա դիմել է համայնքի բնակիչներին շնորհակալություն հայտնել սատարելու համար։ Համբարձումյանը շեշտել է գործող ռեժիմի բիրտ ճնշումները եւ աղաղակող ապօրինություններն ի վիճակի չեն կոտրել եւ զրոյացնել ավելի լավ, ավելի ուժեղ եւ ավելի արժանապատիվ հայրենիք ունենալու ցանկությունն ու երազանքը։ Դավիթ Համբարձումյանը դադարեցնում է ավականու անդամի լիազորությունները։ Ես որպես Մասիս խոշորացված համայնքի գործող ղեկավար քաջ գիտակցելով ձեր հանդեպ իմ ստանձնած պատասխանատվությունը, ընդգծելով իմ նվիրվածությունը ձեզ, Մասիսին եւ իմ թիմին, հավատարիմ մնալով նախընտրական ժամանակահատվածում իմ տված խոստումներին, զերծ պահելու համար համայնքի ղեկավարի պաշտոն իշխանության կեղծ իրավական եւ վարչական խարդավանքներից, այսօր դիմել եմ դադարեցնելու ավականու անդամի իմ լիազորությունները։ Ես հեռանում եմ ավականուց, բայց չեմ հեռանում Մասիսից։ Խնդրում եմ համայնքին իշխանության հետ միասին շարունակել արարել, աշխատել, ապրել եւ արժանապատիվ հայ մնալ հանուն մեր հայրենիքի եւ մեր երկրի ապագայի։ Տաշիր կապիտալը դիմում է ներկայացրել հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովին, առաջարկում են նվազեցնել էլեկտրաէներգիայի սակագինը։ Սահմանադրագետ Գոհար Մելոյանի խոսքով բացառապես քաղաքական դրդապատճառներով երկիրը կորցնում է գրավչությունը։ Եթե հետցում կառավարման տապալում տեղի ունեցավ, դրա հետևանքը դուրս են զգալու, բոլորս ենք զգալու սեփական մաշկի վրա, ասել է Մելոյանը։ Փաստաբան Վարդան Ալոյանի խոսքով հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովը նախորդ անգամ դիմումը մերժել էր, պատճառաբանելով, որպես հիմք ընդունված է 6 ամսվա կտրվածքով կատարված հաշվարկը։ Հիմա կրկին դիմում են ներկայացրել մոտ 1 տարվա հաշվարկով։ Հիմա նորից դիմումը ներկայացացինք, արդեն ներկայացնելով գրեթե 1 տարվա հաշվարկ թիվը հիմք ընդունելով, որը արդեն իսկ կազմում է 6 միլիարդից ավել գումար, այսինքն նախորդ 3.6 միլիարդը մի բան էլ մեր կանխատեսումների համաձայն ավելացել հասել է 6 միլիարդի։ Եվ կրկին անգամ դիմումը խնդրեցինք վերանայել սակագինը եւ իջացնել։ Եթե այդ միջոցները առկա են ու այդ միջոցները հնարավորություն են տալիս սակագնային պլանը իջեցնելու քաղաքացու կրկին ընդգծում եմ սոցիալ-տնտեսական բեռը մի փոքր թոթափելու նպատակով, մենք պետք է նպաստենք, որ այդ ուղղությամբ միջոցը ծախսվի, ոչ թե օգտագործվի կրկին պարգևավճարներ եւ աշխատավարձներ բաշխելու վրա։ Սոցիալական ու կրթական թեմաների մասին։ Խցանումները տնտեսական ակտիվության որոշակի հետևանք են։ 2026 թվականի պետական բյուջեն քննարկելու ժամանակ ասել է Երևանի քաղաքապետ Տիգրան Ավինյանը, պատասխանելով ԿՊ-ական պատգամավոր Զարուհի Բաթոյանի խցանումների մասին հարցին։ Ավինյանի խոսքով խցանումները որոշակի տնտեսական ակտիվության հետևանք են, ինչը նշանակում է, որ մարդիկ ավելի շատ ավտոմեքենաներ են գնում։ Քաղաքապետը նշել է, որ կարճաժամկետ լուծումների համար կենտրոնացել են հանրային տրանսպորտի հնարավորությունների եւ ավտոբուսային գծերի ավելացման վրա։ Իսկ ատեստավորումը, որը պետք է լիներ գործընթաց ուսուցիչների հմտությունների գնահատման համար, իրականում դարձել է գլխացավանք։ Ժամկետների բազմակի փոփոխությունները, նախարարության հավաստիացումները լրացուցիչ հնարավորությունների մասին եւ ուսուցիչների գոհունակության բացակայությունը ցույց են տալիս, որ համակարգը դեռևս չի աշխատում։ Կրթության փորձագետներն էլ ասում են, խնդիրը միայն օրացույցի փոփոխությունը չէ։ Խնդիր կա մեթոդների գնահատման անընդհատ փոփոխվող կանոնների մեջ, որը ստեղծում է ավելորդ ստրես ու անորոշություն։ Սեդա Մակարյանն անդրադարձել թեմային։ Ուսուցիչների ատեստավորման ժամկետները վերջին 1 ամսում մի քանի անգամ փոփոխվել են։ Ատեստավորման ժամանակացույցի փոփոխություններն ըստ նախարարության արվում են ուսուցիչների խնդրանքով, բայց նախարարության այս հայտարարության մեկնաբանություններում ուսուցիչների արձագանքն այլ բանի մասին է։ Հաշվի առնելով բազմաթիվ ուսուցիչների մտահոգություններն ու Հայաստանի կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարարություն ուղարկված դիմումները, տեղեկացնում ենք, որ ուսուցիչների կամավոր ատեստավորման ժամանակացույցում կատարվել են փոփոխություններ Հայաստանի ԿԳՄՍ նախարարի 2025 թվականի հոկտեմբերի 27-ի հրամանով։ Ատեստավորման անցկացման օրերը 1 շաբաթով հետաձգվել են, ինչն ուսուցիչներին ատեստավորմանը պատրաստվելու լրացուցիչ հնարավորություն կընձեռի։ Նախարարությունը վստահ է, որ այս քայլը ուսուցիչների համար լրացուցիչ հնարավորություն է ստեղծում, սակայն ուսուցիչների մեծ մասը դրա ստեղծած խնդիրների մասին է խոսում։ Իսկ հեռավոր գյուղերից կենտրոններ հասնող ուսուցիչների մտահոգություններն ինչու հաշվի չեն առել։ Ի վերջո նոյեմբերի վերջը ձմեռ է։
պարապ նստած ձեր փոփոխություններին ենք սպասում, վաղն էլ կփոխեք։ Այս աստիճան անպատասխանատու մոտեցում ուսուցչի անձի ժամանակի առհասարակ գործունեության նկատմամբ հաշվի չի առնվում ուսուցչի անձնական ու մարդկային իրավունքներից ոչ մի կետ։ Միթե կարելի է 3 անգամ քննության օր փոխել։ Առանց այն էլ քննական ծանր բեռը ավելորդ լարվածություն է ուսուցչի համար։ Թեստերի խճճող որակին գումարվեց այս խայտառակ դրությունը։ Ի վերջո, այդ լարվածության տակ կքած ուսուցիչը դասարան է մտնում, մարդ է կերտում, արհեստական դժվարությունների պակաս չեք տալիս ուսուցչին, անպատասխանատու մոտեցում է։ Մարդիկ կարևոր բացառիկ գործեր էին նախատեսել ըստ նախապես հրապարակված ժամանակացույցի։ Օրինակ սեփական հարսանիքը։ Հիմա ինչ պիտի անի այդ երիտասարդը, ով եւ ինչպես է լուծում տալու այս հարցին։ Կրթության փորձագետ Ատոմ Մխիթարյանը կարծում է, խնդիրը միայն ժամանակացույցը չէ, նախարարությունն իմիտացիա է անում, թե իբր աշխատում է։ Այս իրավիճակը հերթական անգամ գալիս է ապացուցելու, որ այդ ողջ ատեստավորման գործընթացը արհեստական է եւ ձևական։ Դա որևէ հարց չի լուծում, դա ուղղակի շոու է ցույց տալու համար, որ կառավարությունը կամ նրա լիազոր այդ մարմինը, որը կրթության ոլորտում է, նախարարությունը ինչ որ բան իբր թե անում է։ Մխիթարյանն ինքն էլ է շատ ուսուցիչներից դժգոհություններ ստացել, ատեստավորումը չի փոխել նրանց կյանքի որակը, հակառակը քննության հետազնքումն ավելի է լարել վիճակը։ Լրացուցիչ դժվարություններ եւ խոչընդոտներ է առաջացնում կրթության կազմակերպման գործընթացը ինչ որ ձև խանգարելու համար։ Իսկ եթե կարճ ասենք, դրա մասին է ընդհանուր խոսակցությունը։ Իսկապես, որովհետեւ մինչեւ հիմա տեսեք արդեն 4 տարի է անցել, այսպես ասած, այդ գործընթացի մեկնարկից, բայց նույնիսկ հստակ ընթացակարգ չկա։ Մխիթարյանը դժգոհություններ է ստացել նաև ատեստավորման մեթոդների եւ գնահատման կարգի վերաբերյալ։ Օրինակ նույն ուսուցիչն առաջին անգամ անցել է ատեստավորումը, երկրորդ անգամ ոչ։ Պարզվել է խնդիրը հարցաշարն է։ Նրա գիտելիքները բնականաբար են բարձր, կամ նա ինչ-որ բանով չի փոխվել, որովհետև ժամանակահատվածն էլ շատ պարզվել է, որ թեստերը կազմված են ոչ օբյեկտիվ, շատ սուբյեկտիվ, այնպիսի թեստեր, որոնք այնպես չի, որ տրամաբանական ինչ-որ հստակ լուծումներ ունեն։ Կրթության, գիտության, մշակույթի, սպորտի նախարարությունը այս անգամ եւս մեր հարցերին պատասխանելու համար գրավոր հարցում է պահանջում, որին կպատասխանի միայն գրավոր, օրենքով սահմանված հնգօրյա ժամկետում։ Մենք կներկայացնենք նաեւ նախարարության պարզաբանումը այն ստանալուն պես։ Սեդամ Ակադյան, Նոնա Գևորգյան, ABC Media։ Սուդանում մղձավանջը շարունակվում է, հակաիշխանական խմբավորման անդամները մտել են հիվանդանոց ու սպանել 460 մարդու։ Հոկտեմբերի վերջին Սուդանի կառավարական բանակի դեմ կռվող արագ արձագանքման ուժեր կիսառազմական խմբավորումը գրավել է Ալ-Ֆաշիր քաղաքը։ Այն երկրի արևմուտքում գտնվող հյուսիսային Դարֆուր շրջանի մայրաքաղաքն է եւ գրեթե 1.5 տարի պաշարման մեջ էր։ Դրանից օրեր անց մարդու իրավունքների պաշտպանները հայտնել են, որ մի քանի 100 մարդու սպանել են Ալ-Ֆաշիրի գլխավոր հիվանդանոցում։ Սուդանի բժիշկների ցանց ոչ կառավարական կազմակերպության տվյալով խմբավորման անդամները սառնասրտորեն սպանել են հիվանդանոցում գտնվող բոլորին, այդ թվում հիվանդներին եւ նրանց ուղեկցողներին։ Ավելին, նրանք իրենց հետ տարել են 4 բժշկի, 1 դեղագործի եւ 1 բուժքրոջ։ Բժիշկների ցանցը հայտարարել է, որ նրանց ազատ արձակման համար պահանջվում է ավելի քան $150,000 փրկագին։ Կազմակերպությունը ունի զոհերի ճշգրիտ թիվ, բայց նշել է, որ քաղաքի գրավումից հետո բժշկական հաստատությունները վերածվել են սպանդանոցների։ Միջուկային զենքի աշխարհում լարվածությունը հասել է նոր մակարդակի։ Մի կողմից Միացյալ Նահանգները հայտարարում է միջուկային փորձարկումների վերսկսման մասին, մյուս կողմից Ռուսաստանն արդեն ցուցադրում է իր նոր հրթիռային հզորությունը։ Գերտերությունների ուժերի այս ցուցադրությունը մեկ նպատակ ունի՝ ցույց տալ, որ խաղաղությունը խոցելի է, իսկ պատերազմի վտանգը երբեք հեռու չէ։ Ինչն է զսպում պատերազմը եւ ինչ մակարդակի վտանգի առջև են կանգնած աշխարհում, ռեպորտաժում։ Հայտարարում է միջուկային փորձարկումների վերսկսման մասին, Ռուսաստանն արդեն իսկ ցույց է տալիս իր ուժերը։ Նախ Բուրավեսնիկ միջմայրցամաքային թևավոր հրթիռի փորձարկմամբ, ապա Պոսեյդոն ստորջրյա հեռակառավարվող սարքը խաղադաշտ մտցնելու հայտարարությամբ։ Ինչու է Ռուսաստանն ակտիվացել այս դաշտում, պարզաբանում է ամերիկագետ Սուրեն Սարգսյանը։ Միացյալ Նահանգները պատրաստվում էր Ուկրաինային տրամադրել իրենց ամենազարգացած եւ ամենահզոր զենքերից մեկ, այսինքն հրթիռներից մեկը տամահավք կոչվող հրթիռները, որոնք բավականին լուրջ զինատեսակներ են եւ կարող են խոցել
թիրախներ Ռուսաստանի ամենախորքում, Ռուսաստանի մեսիջը Միացյալ Նահանգներին այն է, որ եթե դուք Ուկրաինային այսպիսի զինատեսակներ եք տրամադրում, մենք ստիպված ենք լինելու առավել հզոր զինատեսակներ կիրառել մարտի դաշտում։ Համենայն դեպս Թրամփը չի ուշացնում պատասխանը, հանձնարարելով վերսկսել միջուկային զենքի փորձարկումները։ Նա նաև վստահորեն հայտարարում է. Միացյալ Նահանգներն ավելի շատ միջուկային զենք ունի, քան որևէ այլ երկիր։ Ես չեմ կարծում, որ այստեղ խոսքը գնում է միջուկային պատերազմի մասին, ամենայն դեպս Ռուսաստանը ըստ էության զգուշացնում է, որ եթե դուք ավելի հզոր զենքեր եւ հրթիռներ մատակարարեք Ուկրաինային, ապա բնականաբար ես էլ իմ հերթին իրավունք եմ վերապահելու առավել հզոր զենքերով հարվածել Ուկրաինայի խորքին, մայրաքաղաքին եւ այլն։ Կարծում եմ, այստեղ դեռևս խոսքը գնում է ուժի ցուցադրման կամ սպառնալիքի կամ այսպես ասենք մկանների ցույց տալու մասին։ Հենց այս սցենարով էլ Ռուսաստանի Դաշնության նախագահի մամուլի քարտուղար Դմիտրի Պեսկովը փորձեց մեղմել լարվածությունը, հայտարարելով, որ Բուրևեստնիկ հրթիռի փորձարկումը ոչ մի կերպ չի կարող միջուկային համարվել։ Հակառակ բևեռում ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփի նախկին ազգային անվտանգության խորհրդական Մայքլ Ֆլինի հայտարարությունն է։ Պատերազմը դառնում է անխուսափելի, ամուր կապեք ձեր կոշիկները, զինվորականներ։ Բայց քաղաքագետ Ստեփան Դանիելյանը այս հայտարարությունների մեջ միջուկային պատերազմի վտանգ չի տեսնում։ Իսկ ինչ վերաբերվում է նրան, որ արդեն նման հայտարարություններ են անում, զինաբառություններ են անում հրթիռների հետ, որոնք կարող են նաև միջուկային զենք տեղափոխել, ապա դա աշխարհաքաղաքական վիճակն է, որը ստեղծվել է աշխարհում, այսինքն բոլոր միջազգային հարաբերությունները փլուզվել են, միջազգային ինստիտուտները ըստ էության արդյունք չեն գործում, եւ հիմա, այսպես ասած, խաղաղությունը հիմնված է ուժի վրա։ Իսկ Եվրոպան շարունակում է խոսել խաղաղության մասին։ Գերմանիայի արտաքին գործերի նախարար Յոհան Վադեֆուլը հայտարարել է, որ չնայած լիովին չեն հասկացել, թե ինչի նկատի ունի ԱՄՆ նախագահը, բայց կարևոր է, որ բոլոր միջուկային պետությունները պահպանեն իրենց մորատորիումները։ Քաղաքագետ Ստեփան Դանիելյանը նույնպես շեշտում է այդ մորատորիումների կարևորությունը։ Միջուկային զենքը դա խոշոր պատերազմի զսպման գործիք է։ Եվ հենց միջուկային զենքի շնորհիվ է, որ աշխարհում մեծ պատերազմներ չեն գնում գերտերությունների միջև։ Գերտերությունների ուժերի ցուցադրման մեկնարկը տրված է։ Կարգախոսն էլ վաղուց հայտնի խոսքն է։ Խաղաղություն ես ուզում, պատրաստվիր պատերազմի։ Դոնալդ Թրամփի վարչակազմը հայտարարել է փախստականների քվոտայի կտրուկ կրճատման մասին։ Միացյալ Նահանգներն այժմ տարեկան կընդունի ոչ ավելի քան 7500 մարդու։ Սա Միացյալ Նահանգների վերաբնակեցման ծրագրի պատմության մեջ ամենացածր ցուցանիշն է, քանի որ նախորդ սահմանաչափը 125000 էր։ Նոր կանոններն ուժի մեջ են մտել հոկտեմբերի 1-ից Սպիտակ տան հայտարարության համաձայն հատուկ ուշադրություն կդարձնեն անօրինական կամ անարդար խտրականության զոհերին, մասնավորապես Հարավային Աֆրիկայի սպիտակամորթ բնակիչներին։ Թրամփը նախկինում մեղադրել էր Հարավաֆրիկյան Հանրապետության կառավարությանը սպիտակների ցեղասպանության համար։ Այսքանն էին օրվա գլխավոր լուրերը։ Ես Գառնի Մութաֆյանն եմ, շնորհակալություն ուշադրության համար։ ABC լուրերը կրկին եթերում կլինի վաղը ժամը 12-ին իմ գործընկեր Սվետլանա Պետրոսյանը կանդրադառնա տեղական ու միջազգային լրահոսին։ Շարունակեք հետևել ABC մեդիային, բարի գիշեր։ Բաժանորդագրվեք YouTube-ի մեր ալիքին, հետևեք մեզ Facebook-ում, Telegram-ում, WhatsApp-ում, Instagram-ում ու TikTok-ում կամ այցելեք մեր պաշտոնական կայք www.abcmedia.am